Հուլիսի լույս 20-ի գիշերը քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ծառայողների ուղեկցությամբ Աթենքից Երևան տեղափոխվեց 2017 թվականի փետրվարից ոստիկանության Կումայրիի բաժնի կողմից իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքով հետախուզվող 27-ամյա մի երիտասարդ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել էր, որ հետախուզվողը թաքնվում է Աթենքում, որտեղ եւ հայտնաբերվել էր տեղի իրավապահների եւ Հայաստանի ոստիկանության համագործակցության արդյունքում երիտասարդը ձերբակալվել է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։